Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին, դուք միացել եք Գործարար ալիքին, մեր եթերում սկսում ենք Մայրաքաղաքի զարկերակը։ Տաղավարում աշխատում է Ալբերտ Ավետիսյանը, իսկ իմ այսօրվա հյուրն է Կենտրոն վարչական շրջանի նախկին ղեկավար, ուրբանիստ Վիկտոր Մնացականյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես էլ եմ ողջունում մեր ռադիոլսողներին։ Հետաքրքիր թեմաներ ենք քննարկելու այսօր, որը հենց մեր սիրելի մայրաքաղաքին է վերաբերում։ Քննարկենք մի փոքր, անդրադառնանք Նոր Նորք վարչական շրջանում տեղի ունեցածին։ Առհասարակ սա բռնությունը դատապարտելը, բռնությանը կողմ լինելը եւ այլն, ասենց ինչ-որ ժողովրդական, ժողովրդավարական խոսույթին կամ դեպի Եվրոպա քայլող Հայաստանին առհասարակ հարիր էր թե ոչ, ու առհասարակ վարչական շրջանում այս ինստիտուտը, որ կայանում է վարչական շրջան ասվածը, պետք էր թե ոչ այդպիսի միջադեպ։ Հասկանում եմ, ինչքան հետաքրքիր է ձեզ եւ մեր ռադիոլսողներին եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այդ մասիվի դեպքերը, չգիտեմ, երևի պետք է մի հատ հեշթեգ մտածել, մասիվի դեպքերը կամ մասիվի խայտառակ դեպքերը։ Ինձ դժվար է մի քիչ խոսել, ես չի ուզենա շատ անդրանանք այդ հարցի վրա, բայց էլ եմ ասում, կարևորում եմ եւ շատ ինքը տենց բեկումնային պահեր Երևանի թե համայնքի համար, թե քաղաքապետանին եւ քաղաքացիական հասարակություն ձևավորման համար։ Ինչի, որովհետեւ նախ ես երկու այդ դերակատարներին ճանաչում եմ, Արտուրը Չախոյանի իմ ընկերներից է, Տիգրանի հետ նաև Տեր Մարգարյան մենք ունեցել ենք շատ ջերմ եւ այդպես քաղաքային հարաբերություններ, որսը լավ բառ ունի, էլի, տենց приятельские, դե ոչ։ Եվ ես շատ ցավում եմ, որ հենց իրանք են ընկել պատմության մեջ, բայց ստեղ իհարկե արդարության եւ քաղաքի շահը պետք է լինի բնականաբար առաջնայինը։ Ստեղ շատ դուք ասեցիք մի բան, որ վարչական շրջանների կայացման գործում։ Վարչական շրջանները, Ալբերտ ջան, չեն կայանում։ Այս սա ամենակարևոր եւ ցցուն օրինակն է, որ չի կայանում վարչական շրջանի, այսինքն ղեկավարի, չգիտեմ, գից թաղապետի գաղափարը, որտեղ մենք կարծեմ մի անգամ զրուցել ենք այս թեմայի շուրջ։ Այստեղ հարցը նա է, որ վարչական շրջանի ղեկավարը թաղապետը իրականում պրակտիկորեն չունի որևէ էական կամ նշանակալի որևէ լիազորություն։ Անգամ այս պատմությունը ինչի համար որ սա եղել է, ինքն ընդհանրապես իրականում կապ չունի։ Թե որպես կուսակցություն, թե որպես, չգիտեմ, վարչական շրջանի ղեկավար։ Դա ուղղակի ինչ որ մի ձև կապվել է այդ Նոր Նորք վարչական շրջանի հետ, ինքը արձագանքել է, իհարկե արձագանքել է շատ էմոցիոնալ, ես նաև կարծում եմ սխալ, եւ ես կարծում եմ ոչ թե պարոն Տեր Մարգարյանը միայն հանրությանը, այլ նաև հենց Արտուրի Չախոյան ներողություն կխնդրի, որտեվ ամեն ինչ էլ լինում է, եթե դուք ապրում ես Երևանի կանոններով եւ նաև նշում ես, որ դա տղայական, երևանյան, չնայած շատ հարցեր կան, ճիշտ կլիներ, որովհետեւ ընդհանրապես չպետք է լիներ այս խնդիրը։ Բայց մենք եկեք հասկանանք, որ այսօրվա թաղապետի լիազորությունները ի՞նչ է դա, հա։ Ես կարծում եմ, այս այսօրվա կարգը 12 շրջանը շատ սխալ է։ Օրինակ, ես չեմ կարծում, որ Սարի թաղը կամ ես օրինակ կենտրոնի օրինակով կարող եմ բերել։ Օրինակ, Սարի թաղը կենտրոնում չի, բայց համարենք, հա, կամ ամբողջ Երևանով, հա։ Ասենք ով է որոշել, որ Սարի թաղը որտեվ մեծ է, ինքը շատ տենց կարևոր է, 25,000 բնակչություն ունեցող Սարի թաղը կամ որ կամ բանը Նուբարաշեն ունի 10,000 բնակչությամբ վարչական շրջան, Սարի թաղը չունի։ Այսինքն ինչի է որոշել, օրինակ, ես կարծում եմ, օրինակ, հատկապես պատմական թաղամաս, ոնց որ Կոնդն է, Նորագյուղն է, հա, Կիլիկյան է, կամ ասենք նույն Էրեբունիում, Արեշնա, կամ չգիտեմ, Մալաթիայում կան կամ Չերեմուշկան, հա, ոչ թե Աջափնյակ, այնտեղ տարբեր շրջաններից, չեմ ասում, չգիտեմ, Աղբարաշենը, Թթաստանը, մեկը մյուսը, բայց իրանք պետք է ունենան, չէ, թաղապետեր։ Կարգը դու պետք է նշանակես, օրինակ, մարդկանց ինչ որ, օրինակ, թող լինի 2-3 աշխատող ընդամենը, օրինակ, Կոնդում լինի մեկը, որ Կոնդի լիազորը կլինի, կամ անունը կդնենք թաղապետին, կունենա մի հատ մարդիկ, որ կզբաղվի կոմունալ հարցերով, մեկը կզբաղվի սոցիալական հարցերով, ինքն կհամակարգի մնացած հարցերը վարչական շրջանների հետ, քաղաքապետարանի հետ եւ մնացած այլ պետական մարմինների հետ։ Եւ քաղաքապետարանը վերջում կնկատի, ասենք, ընդհանուր կդառնան 200-300 մարդ ավել, որտեւ այդ նույն հաստիքն է, այսինքն եթե դուք անդադ հարյուրներով մարդ ես ավելացնում մաքրության հարցով, չէ, մեկը չես հաստիք ավելացնում, մարդիկ չի ուզում գնա ոչ մեկ այդ ԵԱՍՄ համակարգում աշխատի հավաքարար կամ վարորդ, Նույնը կանաչապատում չեն կարող մարդ գտնել, նույնը տարբեր տեղը, չէ, վարորդներ։ Հազարավոր ունես։ Ավելի լավ չի դու մի 100 մարդ հաստիկ ավելացնես ավելի վարչական գործի, որ այդ 100-ից հավատացեք 20-ը հաստատ վաղը չի մյուս օրը երկրին շատ օգտակար եւ պետքական կլինի։ Նկատես ով որ լավ է ուղարկես, վերապատրաստվեն, մեկին ուղարկես ինչ որ թրծվեն եւ այլն։ Աճացնես, բայց հիմա ինչ ենք տենում։ Մենք տենում ենք անկապ ինչ որ մարդիկ են նշանակում քաղաքապետարանում, ոչ փորձառություն են, ոչ ինչ որ նորմալ հետագիծ ունեն, ոչ մասնագիտություն են տիրապետում, հետո ասում ենք ինչ ենք սենց օր ընկել։ Բայց շատ այսքանով ես փորձեցի շեղել մի քիչ այդ մասիվի դեպքերից, բայց ես շատ ցավում եմ, շատ վատ եմ զգում, թե գոլեգաներ, որտեւ ես իրական շատ հիմա թաղապետերին չեմ ճանաչում անկեղծ ասած, մենակ Ռազին գիտեմ, որտեւ միասին աշխատել ենք, դրական եզակի աշխատող տենց աշխուժ եւ աշխատասերներից է։ Շատ ցավում եմ, էլի շատ բաներ կա իհարկե իմ սրտով չի դե բոլոր տեղ, եւ մի քիչ Մալաթիայինին գիտեմ, որտեւ կենտրոնում էր երկրապահի ղեկավարն էր, շփվել ենք, ասենք գոնե ինչ որ այդ մարդը հետագիծ ունի, այսինքն ինչ որ արած ունի, կազմակերպված ունի, արձագանքը, այսինքն անգամ ես հավանում իր արձագանքը, դա քաղաքապետի կամ հենց կուսակցությունը թող որոշեն դրա տեղին կամ չլինելու։ Բայց մարդիկ, որտեվ այդ մնացածները չեղա, մի հատ քաղաքապետն, հին, նախկին, մեկը ձեն ասացի լավ է կարել, վատ է կարել, ինչի ասենց եղել։ Այսինքն մասիվի թաղապետը իր վրա վերցրեց քաղաքապետանի տենդերի խնդիրը կամ քաղաքապետանի մյուս բաժնի բարեկարգման պրոբլեմը, ինքը ընկավ պատմության մեջ։ Այդ դա է պրոբլեմը։ Մարդը վերցրեց, հիմա անգել է, համոզված եմ շատ վատ հետևանք է դա ունենալու մի օր, ճանաչելով դերակատարներին։ Մենք հասարակության հետ, որ անդադ շփվում ենք տարբեր խավերի, տարբեր ներկայացուցիչների հետ, սենց մի կարելի ասել իրավիճակ ենք բախվում, որ մեր հասարակության մեջ պատկերացում կա, որ եթե պաշտոնատար անձը լքում է պաշտոնը, ինքը այդ լիազորությունները վերջ ինքը թողում է, լիազորությունը մի քիչ շատ պաշտոնական է հնչում, բայց կարելի է լիազորության տակ ասել այդ սրտացավությունը, այն հաստիքը, որը որ ինքը զբաղեցրել էր, չգիտեմ, թաղապետ լինի, քաղաքապետ լինի, տեղակալներ լինեն, իրենք ոնց որ կարելի ասել այդ պաշտոնը ավարտվելուց հետո պաշտոնավարումից ոնց որ կտրվեն ամեն ինչից, քաղաքը էլ իրանց հետաքրքիր չի, էլ ոչ մի ձև չեն բանում։ Այս ինչի՞ց է գալիս։ Դա մի քիչ շատ երևի հոգեբանական հարց է, կոմպլեքսների հարց է։ Դուք էլի գալիս եք մի հարցին, որը ոնց պատասխանում եք, այստեղ մարդաբանական կամ հոգեբանական հարցեր կան։ Օրինակ, ես որ աշխատում էի ուղիղ այդ 365 օրը որպես կենտրոնվարչական շրջանի ղեկավար, ես հիմնականում 95%, երբ որ ես քաղաքացիների հետ հանդիպել եմ, Ալբերտ ջան, միշտ եղել եմ բաջով։ Առաջին օրվանից կարելի ասել, պատվիրել եմ բաջը, գրված եղել կենտրոն վարչական շրջանի ղեկավար, թե աշխատասենյակում, թե ինչ որ հա բանում, տարածքներում, եւ նաեւ ստիպում է եւ խնդրում է իմ գոլեգաներին, որ եթե դու քաղաքացիների հետ հատկապես շփվում եք, պարտավոր ունեք բաջ, այսինքն դու էս ինչ մարդն ես կոմունալ ծառայությունից, չգիտեմ, հա, եկամուտների հավաքագրման, ոչ, քաղաքաշինական տարբեր խնդիրներ կա։ Մեկը գալիս է, ասում է ինձ նոր ինչ-որ մեկը ինձ այս 1000 դրամ փող ուզեց օրինակ։ Գնում ես, ասում է չեմ հիշում, ոչ, չէ, պիտի հարցա։ Էլ չեմ ասում, երբ որ մենք այսպես ասած շագերտով ռեյդեր ենք անում, ուրիշ բան 40 տղա գնա, ասի ես ապօրինի բանը մի սարքի, ուրիշ բան 40 մարդ գնում է, ասենք մենք գնում ենք կենտրոն կեպկաներ էինք սարքել, կենտրոն վարչական շրջաններ, ժիլետներ, մայկաներ, բաջեր, բայց բաջի գլխավոր նպատակը նա էր, հարգելիս, որ մենք ուզում ենք ես նաև կենտրոնի շրջանի բնակիչներին ցույց տամ, որ ես ձեր աշխատողն եմ, ես ձեր ծառան եմ, ծառայողն եմ, որ ես չեմ նեղվում այդ բառից։ Իմ աշխատավարձը ձևավորվում է ձեր հարկերից, ես ուզում եմ համայնքը զարգանա, բայց դա որտեվ դա կարաս մտնես մի հատ բիզնեսի սեփականատիրոջը կամ աշխատողին, ասենք մաքրուհուն, մատուցողին, մտնում է խնդրում է, ասում է մի գցեք սա աղբը, հարգելիս, երբևէ չի եղել ինչ որ ես չպիտի գնահատական տամ, կարծում դրա կադրերը կան։ Եվ ամենաառաջին անգամ, երբ որ ես ինձ մի քիչ շատ ավելի տենց լայն մասաներ ճանաչեցին, դա հայկական ժամանակը կենտրոնի դատանում ինչ որ նյութ էր, դատ էր նկարում, դուրս եկավ այն ժամանակ, երբ որ մենք հանդիպում էինք Տիգրան Մեծի այդ կինոռեսիայի դիմացի այդ տնտեսվարողների, երբ որ փորձում ենք, որ այդ մանիկեները չդնեն փողոցում, որովհետև արդեն դա եկել էր կինո Երևանի կողմը, ցավոք հիմա էլ ընդհանրապես արդեն մեծ քաղաքի կենտրոն Թումանյանի Աբովյանի վրա խանութի հանում են այդ մանիկենը դնում են, խայտառակություն է, էլի դա ոչ դա ոչ գովազդ դա ոչ չգիտեմ վիտրինա է, չի կարելի քաղաքի կենտրոնում նման բան, բայց մենք պայքարում ենք դրա դեմ եւ այդ ժամանակ շատ սուրը եւ տենց աղմկոտ այդ տնտեսվարողների հետ խոսակցություն եղավ եւ առաջի անգամ որ ինձ ճանաչել է Երևանցին, ոչ որպես Վիկտոր կամ ընկեր կամ հա թաղի տղա եւ այլն, ճանաչել որպես վարչական շրջանի, այդ հենց այդ նյութից հետո։ Եվ ես մի օր նստել երկար ուսումնասիրել եմ, ասենք 100 մարդ կարող է ինձ չսիրող ասել են արա այս վիծայինով տեսար կուրտկեն քաշում էր կամ արա երկու անգամ ասես կամ բարձր էր խոսում։ Իհարկե ես հասկանում եմ հաճելի չի, որ ինձ հետ տենց են խոսում, ես էլ շատ բաներ կուզեի, բայց ես անընդհատ ինքս իմ մեջ հիշացնում եմ եւ որ բայց երբ որ տղամարդը, մարդը երևանցին վստահ է իրա վրա, ինքը իմաստ չունի գոռա, վատ բառեր ասի, դրանք ինձ համար թուլության նշան է։ Հիմա դուք որ հիմա հիշեք ձեր ընկերական շրջապատում հատկապես երիտասարդ, ով ավելի շատ վատ բառեր ասում, չէ, հայհոյանքներ ու շունչներ, ով որ իրանք այդքան բան չի ներկայացնում կամ ուզում են ինչ-որ ձև կայանան, այդ դա է հարցը։ Վստահ մարդը կարա շատ է եղել, նույն ընթացքում ես կաբինետում նստած եմ եղել, գիշերը մենք ոչ ոստիկան ենք ունեցել եւ այլն, գալիս է մեկը դուռը դեպ կար, օրինակ մարդ եկավ տղուն գերների հետ, բայց իմ կոֆեի ապարատը բան արա դու բան, մեկը եկել ասում է ծաղիկի ստենդը, մեկը եկել ասում է մոյկեր, մեկը եկել ասում է մանսարդը, մեկը եկել ասում է այս, մեկը եկել է, երբևէ չի եղել, հատ սկանդալի մեջ են գնենք։ Ու իրանք իրենց ավելի վատ են պահել, քան այս վերջի դեպքերը։ Այդ հանդուրժողական մթնոլորտի բանները, ինչքան էլ բան հանդուրժելը պետք է ամենտեղ։ Ալբերտ ջան, դա համար պետք է թաղապետ նշանակել այնպես մարդկանց, ինչ որ կյանքի ես օրինակ Ռոմիկի օրինակ որ բերեցի մարեց, մարդ ինչ որ կյանքի ճանապարհ անց է, Տիգրանն էլ անց է, ես իրանն էլ եմ հիշում, ես իրոք շատ ցավում եմ իր համար, բայց հիմա ցավում եմ ավելի, որտեղ բայց ինքը պետք է տղամարդկությունը դա ընդունի, որ վաղը չի միս որ հետևանք ալնելու, ես չմտածեք, որ այս ներողությունը դա հետևանք էր, հաշվի առնելով եթե քաղաքական հետևանքը, որտեղ ով որ դա այդ որոշումը պիտի կայացնի, այդ մարդը, ասենք, ով է վարչապետը, երեկ տեսանք ազգային ժողովին իր պահվածքը։ Հիմա դուք հասկանում եք, այսինքն եթե թաղապետը տենց է պահում, վարչապետը կամ քաղաքապետը չի սաստում, քաղաքապետը հանգիստ կարար հանգստացներ։ Օրինակ ինչ կլիներ, որ քաղաքապետը հենց այդ նույն ժամանակ որ իրար վիրավորել են, համոզված եմ, Չախոն Արտուրին կանչեր, Տեր Մարգարյանին կանչեր, իր կաբինետ ասեր, որտեվ ինքն է ղեկավար, դա անմիջական իր թեման է։ Ասեր, տղեկ, հանգստացեք։ Դա նրանից է, որ Երևանում քաղաքապետը չի դառնում համայնքապետ։ Այդ որ ես այդքան ասում եմ, այդ թաղերը, այդ համայնքը, համայնքապետ է պետք լինել։ Քաղաքապետ շատ մարդ կարող լինի, համայնքապետ շատ քչեր է կարող են լինել։ Այդ նման հարցերը պետք էր կարողանային իրանք կանխարգելեին, բայց հետո տեսնում ենք քաղաքապետը այդ հարցը չի լուծում։ Մյուս մարդ որ պետք է լուծի էլ ավելի բարձր պաշտոնյան, ասենք վարչապետը, երեկվա ազգային ժողովը ես հիմա հասկացանք, չէ, բոլորը տեսել են։ Ասենք վիզիտ կկդրեմ, համբալ եւ այլն։ Դե այսօր էլ ազգային ժողովում։ Հիմա իսկ դա նշանակում է շատ վատ, արդեն շատ վատ հետևանքներ է շուտով մենք տեսնելու, որովհետեւ ոչ թե իրենց կողմից, այլ իրենց այդ տակի լնգու լավազմանը, ասեմ, իոբ, եթե սենց ամեն մեկ իր հարցը տենց է լուծելու։ Ու դա լինելու է նոր ավելի շատ մեծ բողոքի թեմաներ եւ այլն, բայց էլ եմ ասում, պետք է պաշտոնների նշանակել նենց մարդկանց, որ ոչ միայն իրանց կուսակցությունից է կամ իրանքական է, այլ նաեւ ինչ որ որոշակի, գիտեք, Ճապոնիայում, Չինաստանում շատ լավ օրինակ է, միշտ պետական պաշտոն նշանակում են նաև մարդկանց քննությունների, այսպես ասած, մեջ մտնում էր կալիգրաֆիան, որտեվ կալիգրաֆիան համ գեղագիտական այդ բանն է զարգացնում մեջը, հա, այդ հատուկ, համ էլ նաև շատ կարևոր համբերություն է բերում։ Դու պիտի համբերատար կարողանաս լինես, նաև այն մարդկանց հանդեպ, որոնք քեզ ոչ հաճելի բաներ են ասում քո դիմացը։ Իսկ եթե դու նույն վարչապետը կամ քաղաքապետը, թաղապետը ասում են, այդ ժամանակ եկեք անկեղծ լինենք։ Դոգին ինչի եք իզու տեղը նեղացնում։ Ինչի եք դուք հիմա բողոքել, որ Վարդան Ղուկասյանը դե նստած է, որտեղ Վարդան Ղուկասյանը հիմա լինենք անկեղծ ալտերնատիվ մամուլ է, բաներ, ոնց որ ալտերնատիվ ԶԼՄ չէ, այսինքն լուր ստանալու։ Ու դա գիտեք ով ասել, դա ես չեմ ասում, դա Երևանի պետական համալսարանը, եթե սոցիոլոգիայի ֆակուլտետը բան արել, հարցումներ արել տարբեր բուհական տեղերում, դա ասել են ոչ թե մարդիկ, ասենք, հա, գիտենք մոտավորապես, ասում ենք այդ դոգ լսողով են եւ այլն, բայց պարզվում է, Վարդան Ղուկասյանի նշել են ուսանողության 60%-ը ասել են իրան դիտում են որպես ալտերնատիվ ալիք լրատվության։ Այսինքն որտեվ չեն վստահում Հ1-ին, 1-ին, մյուսին, այս սայտերին, վստահում են Վարդան Ղուկասյանին։ Բայց այդ մարդուն միակ պրոբլեմը ո՞րն էր, որ ասում եք այդ մարդը քֆուրով է խոսում, դե պարզ է, չէ՞ որ եթե երեք վարչապետը կամերա չեն լինում, կարող մի բան ավել ասել։ Այստեղ մենք հասկանում ենք, որ կանգնեցինք մի հատ սուպեր պրոբլեմի առաջ։ Այդ սուպեր պրոբլեմը դա համար եմ ասում, չքննարկենք թաղապետին, եկեք քննարկենք քաղաքապետին, վարչապետին, կամ սա ավելի անթրոպոլոգիկ խնդիր նայենք, ոնց անենք, ու հոգեբանական, փիլիսոփական, սա շատ լուրջ հարց է, որովհետև նույն թաղապետերը խեն ժրել, որովհետև օրինակ նույն Վարդան Ղուկասյանը չկա, որ ինքը լներ գլուխը պատով կտային կանեին, անկեղծ եմ ասում։ Մենք էլ Լիքը մարդուն բան ես ասում, ուզում ես էս լինի կամ այն լինի, ասում են բանը, չեմ ուզում շատ անձնավորեմ, բայց վերջին տարիներին, որ անընդհատ մեդիադաշտն էլ ուսումնասիրում ենք, ինձ ոնց որ բաժանված լինի երկու մասի. նախկիններ, ներկաներ, սևեր, սպիտակներ։ Այս 2018-ից առաջ էլ է ժամանակ եղել։ Գանք օրինակ խորհրդային տարիները վերջացավ, մեր անկախության տարիներից Երևանը քաղաքապետ չի ունեցել, թաղապետեր չեն եղել, մի պահ ոնց որ սենց մոռացված լինի այդ ամեն ինչը։ Ուզում եմ առհասարակ մի հատ վերհիշենք, հասկանանք այն տարիներին ոնց ա եղել։ Ախր այն տարիներին է ամեն ինչ եղել է։ Շատ ավելի վատ բաներ էլ ա եղել։ Բայց այն հավատացեք, ես չեմ հիշում տենց դեպք, որ թաղապետերը, ախր չեմ ասում թաղապետեր, որտեվ էլ եմ բացատրում, թաղապետը դա առաջնային ֆրոնտն է պետության հետ, որտեվ Հայաստանի Հանրապետության բնակիչները իրենց գյուղապետով են իմանում այդ երկրում կա կաշառակերություն թե չէ։ Երևանի բնակիչները համայնքապետան, այսինքն համայնքապետարան բաներին, օրինակ, մանկապարտեզներ։ Եթե մանկապարտեզները միշտ փող են վերցնում կամ դպրոցները կամ գնում ես թաղապետանից թուղթ ես վերցնում, փող ա ֆռում, ասում եմ, ուրեմն ոչ մի ռևոլյուցիա չի եղել։ Այդ առաջնային, որտեվ դու կարող ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին շրջակա միջավայրի նախարարության կամ առողջապահության նախարարության կյանքի ընթացքում Հայաստանի Հանրապետության բնակիչների 98%-ը երբևէ չեն առնչվելու, Ալբերտ ջան։ Բայց համայնքապետան հզորությունը դա դրա համար ինքը համարում, ասենք եվրոպական երկրներում, ամերիկյան երկրներում, այլ զարգացած երկրներում առաջնային մինչև պարլամենտական ընտրությունները միշտ դնում են համայնքային, որ հասկանան տրամադրությունները, ինչ վիճակ է։ Մեկ էլ ոստիկանությունն է, մեկ դա, մեկ ոստիկանություն, ինչ որ կատարում է ոստիկանությունը մոտավորապես գիտենք, նույնն էլ համայնքայինն է։ Ասենք բնակչության մեծ մասը բիզնես չունի, գնա հարկային իմանա փող կա, կամ ինքը չի դատվում, որ իմանա դատախազությունում կամ դատարանում կամ ոստիկանությունում փող վերցնում են թե չէ, բայց համայնքապատկան այդ սաղ թեմա մենք առաջի ֆրոնտն ենք միշտ եղել քաղաքապետարանը։ Այդտեղ պետք է դրա համար ուշադիր լինել։ Այդ բնական է, որովհետև երբ որ խնդիր է լինում, ոչ մեկ, ես այդքան տարբեր մարդկանց հետ շփվել եմ, ոչ մեկ այսքան ժամանակ չի ասել՝ մի հատ գլխավոր դատախազություն դիմեմ։ Ասում եմ, մի հատ գնամ թաղապետարան, գյուղապետին մի հատ տենամ, ինչ կասի այս հարցով։ Այ, հետաքրքիր, որովհետև գյուղապետերը լավ թե վատ համարվում են համայնքի ղեկավար։ Այդ տարածքի ինչ որ հիմա բռնեցին, խոշորացրեցին, ես մի քանի խոշոր համայնքների հետ աշխատել եմ, ասենք Նոյեմբերանի, չգիտեմ, Ալավերդի եւ այլն, տարբեր, հիմա Դիլիջան են արել կամ մարդը գյուղ կա, դիմացի գյուղին չի սիրում։ Դու բռնում ես այն գյուղի ղեկավարին, ասում ես՝ մի պիտի ենթարկվես։ Ուրիշ բան, այս ժամանակ սովետի ժամանակ ռայկոմի քարտուղարին, մի հատ Երևանից են բերում, երկրորդ քարտուղարը միշտ շրջանից էին դնում։ Բայց այդ Երևանի առաջի քարտուղարը այնքան տեղ աշխատել, այնքան է վերապատրաստվել, գիտի, կյանքում այս ընտանիքը, որտեվ շրջանները, մեզ մի ընտանիքը ուժեղ է, մեկը թուլ է, մեկը մշակութային է, մեկը, չգիտեմ, հա, հիմա զինվորական է եւ այլն, մեկը պապենական թշնամություն, մեկը մեկին աղջիկ չի տվել, մեկը մեկի աղջկան է փախցրել, շատ նրբանկատ պետք է անել։ Էս այսօր նրբանկատությունը չեմ նկատում։ Իսկ որ ասում եք նախկիններին, ամենաբան օրինակը Գագիկ Բեգլարյանի օրինակն էր, չէ՞։ Ասենք այդ պատմությունը։ Գագիկ Բեգլարյանը այդ երկու կողմն էլ ինձ էլի մոտիկ ասել հարազատ մարդիկ են եղել, բայց ինքը գոնե տղամարդավարի ընդունեց սխալը, բայց ինքը չասեց։ Ինքը չասեց ներողություն։ Դե հիշում եք, չէ՞, այդ մամուլով բերում են, որ ասել են քաղաքապետը ներողություն խնդրի կմնա, բայց ինքը չխնդրեց։ Դե հիմա, բայց ինքը տղամարդկությունը գտավ, շատ ծանր պայքար, ծանր գիշեր ա ունեցել, խորհրդակցություն ընտանիքի հետ, ընկերների հետ, մարդը չգնաց դրան։ Ինքը հասկանում էր, ինքը էլ ասում ենթադրում, որ ինքը լավ բան չի արել։ Պա էմոցիա, դա ես եք անում, դուք անեք։ Բայց հարցը նա է, վերջին հետո քայլը, որտեղ մենք եք կարող հիմա ջղանանանք, ավարիայի սիտուացիա լինի, փողոցում ընտանիքի դելնես, կորցնես կոնտրոլը, դա սաղ հետ կարող լինի, այ կարևորը հետո կարողանաս ուղես։ Մարդը տղամարդը որոշում արեց, ասեց չեմ խնդրելու։ Դրա համար կեսը չեն անում, կեսը հարգում են։ Ես ինքս կարող այդ որոշման համար հարգում եմ։ Բայց եթե դու անում ես, հետո էլ ներողություն ես խնդրում, էլ խես կֆուր տալի, կներեք։ Կամ եթե դու խոսում ես երևանցիությունից, այստեղ շատ նուրբ բան կա, որ մենք պետք է անենք։ Դա ժամանակին եւ հատկապես երրորդ նախագահի ժամանակ, հա, չեմ ասում առաջինի, երկրորդի ժամանակ չեմ նկատել, բայց այստեղ մենք շատ ենք այս տղավարի դառել այս թեման, խոսում են։ Բայց գիտեք, մեր հիմնական խնդիրը ո՞րն է Երևանում հիմա, շատ շատերը խառնում են այդ, որ ասում են, որովհետև ինքը փողոցային է, բայց դա փողոցային բառը ուրիշ բան է նշանակում։ Եկեք հասկանանք մենք հիմա, գոնե ես եւ դուք մեր մեջ, չեմ ասում ռադիո լսողների համար, կա Երևան տարբեր բան։ Դու չես կարող ամեն մեկին ասես գողական։ Ասում են Սերժ Սարգսյանի կողքը էս ինչ մարդը գողական։ Իրականում նա գողական չէր։ Նա ուղղակի ակտիվ տղա էր, օրինակ եմ ասում, հա, բայց եղել է սենց։ Կան հայատ իջածներ, այսօրվա խնդիրը ո՞րն է, որտեղ շատ-շատ ղեկավարներ բակ ընդհանրապես չեն իջել, ասենք հայատ մը դերասանություն չանում են, հա։ Հայաթ իջացնել, ասում են սով, ասում են, տղեն գոնե Հայաթ հայ չէ։ Եղել են փողոցի տղեկ, որ ասում բակից դուրս են եկել։ Ինքը կողի բակ են գոնե գնացել։ Գնացել են կողի բակ, գնացել են կողի կռիվ։ Ոչ թե երբ որ դու Հայաթ իջած, նշանակում կողի Հայաթ է կարգա ֆուտբոլ անի, կռվես, կռիվ անես կամ պրոբլեմ լինի, հա։ Փողոցի դասիրակություն, դա մի քիչ ուրիշ է։ Դա ենթադրում է ծնողների ավելի քիչ ուշադրություն, դա ենթադրում է տարբեր թաղերի հետ ընկերություն տղեկի հետ, դա ենթադրում է կռիվներ, որոշ տեղեր կարող լինի գողություն, կարող լինի պրոբլեմ, ամեն ինչ կարող լինի, բայց դա էլ չի վերջնական։ Կա նաև գողական, չէ, գաղափարը։ Ես հաստատ չեմ ուզենա, այնքան ծանրացնում է, չգիտեմ, որը կարելի է եթերով ասել, որը չէ։ Կա նաև առանց, չես կարող ամեն փողոցի տոն, չես ասես ինքը գողական տղա է, չէ, դա էլ հետաքրքիր ենթադրում է իր ինչ որ կանոնակարգ, իր ապրելակերպը, ինչ որ զարգացած։ Կարանք հիմա շատ էլի մի քիչ է կարանք ավելացնենք, բայց եթերը չեմ ուզում այս թեմայի վրա ծանրանամ։ Բայց հիմա Երևանում սա խառնվել է իրար, այսինքն ժամանակին մեր մոտ ես ճանաչում մեկը, ասենք ոստիկան է, հետո դառնում է, ասում են գողական է։ Մեկը երաժիշտ էր, ասում են դա փողոցի տղա, մեկը փողոցի տղա էր, դառել է ոստիկան։ Հասկանում եք, սա խառնվեց ինչ որ մի պահին Երևանում իրար։ Իսկ դա չի կարելի։ Իսկ այն չեմ ասում են մարդկանց մասին, իսկ գողականը ո՞րն է, եթե ապրում ենք ինչ որ կանոններով, հասկանալ է, մաֆիա կա, Ճապոնիայում կա, տարբեր աշխարհի տարբեր տեղեր կա։ Բայց եթե մեկը պրոստ ուզում է ցույց տա, որ ինքը դա է, բայց ինչա օգտվի գնա մի հատ թաղապետի ընտրություններին, որ հետո մի հատ գարաժ դնի, հետո մի հատ մոյկա, մի հատ դուռ բացի միտեղ, անօրինական շինություն անի կամ անօրինական օրինականացնի, դա բնականաբար արդեն չեղավ էլ այդ մեր իմ նշած որևէ մեկը։ Բայց որ իսկ այս դրա համար սեղ գալիս է ավելի կարևորը, որ պրոստ լինի, ասեն, էսի բանա, երևանցի տղա է, կամ ասենք, չգիտեմ, գյումրեցի է կամ կիրովականցի է, երևանցին կիրովականցուց կարա բան սովորի, կիրովականցուն լենականցուց կարա բան սովորի, չէ՞։ Էլ չեմ ասում մնացած, ասենք, չգիտեմ, սևանցին կարա, ասենք, քավարցու հետ աղբերություն անի, բայց ասենք, չսիրեն Վարդենիսուն կամ Վարդենիսին չսիրի Ճամբարակցուն։ Ամեն ինչ կարա լինի, բայց այստեղ ամենտեղ արդարությունն է ու մի քիչ նաև պիտի դրա համար հեղինակությունն է, հեղինակությունը մեր չէ կարա անպայման չի լինի գողական։ Դա կարա լինի անկեղծ, ասենք, դասախոս է բակում, կարա լինի նախկին ոստիկանը, շատ բակեր են, ես կարամ Երևանի օրինակ բերեմ, բախտները բերել են բակերի, որոնց, ասենք, այդ հեղինակությունը մեծ է, այդ Հայաթը եղել է սպորտսմեն։ Հասկանում եք, վատն էլ ա եղել, ասենք, թմրամոլ ա եղել, հետևից փչացրել է սաղ այդ բակի երեխեքին եւ այլն։ Բայց երբ որ դա խառնում ես դու քաղաքային կառավարման հետ, այդտեղ անպայման լինելու է մի հատ կամ տրագեդիա, քաոս, կամ լինելու է քաոս, կամ էլ չեմ ասում մանր մունր շանտաղություններ են լինելու։ Այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք։ Դրա համար եթե դու ապրում ես այս կյանքով, եղբայր, ապրի այս կյանքով։ Եթե չես ապրում, ուրեմն խնդրում եմ էֆիրը մի փչացրա, էլի, եւ ձեռդ մի վարկաբեկեք պետական մնացած հիմնարկները, որտեվ նույն եթե խորանում ենք լավ տղուց բաներից, ասենք քաղաքապետարան խոսում, լավ տղեն հեռախոսով քֆուր չի տա։ Հասկանում եք, լավ տղեն է նույնը, ներողություն չի խնդրի, լավ տղեն, չգիտեմ, էս չի անեն, չի։ Եթե տենց ենք խոսում, ուրեմն դա կլի քաղաքապետ, թաղապետ, վարչապետ, նախարար, հիմա պատգամավոր, տեսնում ենք ինչա, չէ՞, ասենք պատգամավորը, ասենք Թագուհի Թովմասյանը խոսում է, մեր շահերն է պաշտպանում, Աննա Գրիգորյանը լավ բան է խոսում, մեր շահերն է պաշտպանում, Քրիստինե Վարդան բան է խոսում, կողքից ինչ որ մարդիկ որ կյանքում որևէ մեկին նկատողություն չեն կարող անեն, վիրավորում են, աղջկան վիրավորում են, հասկանում եք, մարդը լավ բան անում, մեր երկրի համար է անում։ Բայց վերադառնանք Երևանին։ Վերադառնանք Երևանին, այդ քաղաքային կառավարման խնդիրներին, որը այդ շիլաշփոթի արդյունքն է, երբ որ նշում են, օրինակ, դիցուք առարկայական, ստեղ այս բանը արվել է, խնդիր է առաջացել։ Անձրևները ամենավառ օրինակը, որ անձրևներ ա գալու, մենք կլիմայի դեմ չենք կարողանում բան անել, ասենք, հայտարարվում է քաղաքապետարանից։ Խնդիրը նշվում է ընդդիմադիր ավագանու անդամի կողմից, քաղաքացու կողմից, լրագրողի կողմից, փոխանակ այդ խնդիրը ընկալվի, փորձի ինչ որ ձև լուծում տրվի այս ամեն ինչին, կարելի է ասել մի հատ էլ այդ խնդիրը հանողին են մեղադրում, այսինքն խնդիրը բարձրացնողին մեղադրում են, ասում են, այս խնդիրը խի եղավ։ Քաղաքապետը հետ եմ ասում, քաղաքապետը պիտի ուրախ լինի, որ Արտուրի նման մարդիկ կան։ Արտուրի նման 10 հատ մարդ պետք է լինի, չէ՞, տարբեր լիքը մարդիկ կան, տարբեր ոլորտներում, ասենք ոչ միայն ավագանու, ասենք որ Պեդրոն անում, ոնց որ Իզաբելան անում, ոնց որ Հայաստանի տղեկն են անում, սա որ անհերքելի փաստեր։ Հա, իհարկե։ Դուք պետք է ալտերնատիվ, այսինքն մարդիկ փող չեն ուզում, ասում են, մենակ ուշադիր եղեք, սա տես բանը, Զարոյին սա օրը անօրինականությունների մասին, ես ինձ 99 2025 տարի այդ աղջիկը աշխատում է։ Փոխանակ դա մեդալ պետք է տան, որ տես բաներ անում։ Աղբանոցները, բաները, ամեն ինչ բան ան։ Բայց որևէ բան չկա, որտեվ ստեղ քաղաքապետը տեղում չի։ Ոչ թե անձնավորում է մարդուն, հասկանում եք, չեմ ուզում վիրավորեմ։ Որտեվ քաղաքապետը պետք է անի, որտեվ ստեղ գալիս ամենագլխավոր խնդիրը, ինչ քաղաքապետը չպետք է լինի ավագանու ղեկավարը, եղբայր։ Դա ամենամեծ սխալն է։ Դա նույնն է ոնց որ վարչապետ եւ ազգային ժողովի նախագահ նույն մարդը լինի։ Դա ոնց որ դատավոր ու դատախազը նույն մարդը լինի, եղբայր։ Դա չի կարող լինի։ Դա ահավոր տարբերությունը շատ մեծ է, հասկանում եք։ Ինքը չի դա համար, երբ որ պետք է ավագանու անդամ ուզում է այդ խնդիր բարձրացնի, քաղաքապետը պարզ այդ վարչության պետին կամ թաղապետին պաշտպանել է, որտեղ վերեկի արը հաց են կերեն օրը զանգի ար բան է խնդրեն, դե շին թույլտվությունը բանը տենց դες դեն։ Վաղը չի միս օրը մի վայրկյան չկասկածեք։ Հիմա այնց խայտառակ վիճակ է քաղաքապետանում։ Այդ պարլամենտից ավագանից ու մեկ էլ այդ պարլամենտից ծերից ծեր վարից վար որ սկսես, ծերից ծեր որ հիմա խոսես, հաստատ աղա բանին են ասում, Աղազարյանին։ Սա էլ զբաղ կարող չգիտենք որ ամեն մեկը մեկը միջնորդում է, այս սրա համար, մեկը այս թղթի համար, մեկը այն թղթի համար քաղաքապետը անում։ Դրա համար էլ որևէ մեկը չի ուզում այդ հարցը բարձրացնել։ Այսինքն Երևանում գնում ես պարլամենտում, տենում ես մի հատ հարց են խոսում, էս ինչ գյուղի 300 մարդ ապրում այդ գյուղում, 4 անգամ այդ 4 շաբաթ հարց ու պատասխանը խոսում են այդ գյուղի խնդիրներից։ Երևանը մի միլիոնանոց քաղաք է, քաղաքապետից քիչ է գնում պարլամենտ։ Պատկերացնու՞մ քաղաքապետը գնա պարլամենտ, ինչ հարցեր կլինեն։ Երևանից մենք պատգամավորն ենք, որ խնդրեմ կարաք ասեք Երևանի 3 հատ պատգամավոր է անում, որ Երևանից ընտրվե։ Ծիծաղալու է, չէ՞։ Չեմ հիշի։ Կենտրոնն է ունի, Երևանն է ունի, կարգն է սխալ, ոնց որ ասում ավագանու ղեկավարը չպետք է անի, ոնց Թիֆլիսում կամ Մոսկվայում ավագանու ղեկավարը առանձին, քաղաքապետը առանձին, քաղաքապետը խելը գնում աչի վրա նստում է, ավագանի ղեկավարը վարում է, խնդիրներ կա, ասում ընկեր ջան, ոտքի կանգնի, հարցին պատասխանի։ Դա է հարցը, դա է պրոբլեմը, որովհետև մեր ավագանուն ցենց դրեք, ախպեր, ով է հակակոռուպցիոնի բանի ղեկավար են ընտրում, մենք տեսանք, չէ, ինչքան լավ է, ծիծաղալու էր, խնդալու էր, էս էր, էն էր, բայց ինչ որ հարցեր են տալի, նստում են թուղթը, բան, հայտարարագիրը, էս մեկը, էս մեկը։ Ավագանու ոչ մեկ ով ինչ ուզի ցուցակ, ով ում ծանոթ է, խցկել եմ, այդ մարդիկ եկել են ամիսը մեկ ինչ որ գործ են անում, դերասան իմիտացիա են անում աշխատանքի, թողում գնում են, բայց համայնքի ավագանին պետք է լինի, էլի նույնն եմ ասում, օրինակ, Մուխանա Թափսին պետք է իմանա ով է իրական, Բութանյացին պետք է իմանա ով է հարց ունի, ում դիմի, որ բարձրացնի։ Գնում ենք թաղապետարան, ասում են օրը կգաս հինգշաբթի օր է թաղապետին, դու չի հասցնում, հարցը լուծում չի տալ, եւ պրոբլեմ ես թաղապետի հետ, գնա թաղապետին ինչ ասի։ Քիչ ես տալի մսի պասաժի, օրինակ թույլտվության բանը կամ վուլկանիզացիա բացել եմ, դրել եմ մի հատ ռեկլամը սենց կամ այդ պագրիշկեն հանել եմ, ալ չեմ դեր։ Ում գնացել։ Պատգամավոր պիտի ասա, եղբայր, հələ սպասի։ Մենակ այսօր գնացինք, այսինչ քաղաքացիական պայմանագրի, այսինչ տարածաշրջանի բանի, եսիմ ինչ չի լինի այդ ցավը տանը։ Այս թեման ենթադրում եմ մենք կարանք ժամերով խոսանք, կանք հասանք մեր տրամաբանական եզրագծին։ Այսօր սրանով ավարտենք, տեսնենք հետաքրքիր ինչ նորություններ են լինում քաղաքում, քաղաքը դեպի ուր է գնում կամ ուր չի գնում, կամ ոնց ենք ապրում, երևանցին ինչ զարգացումներ է տեսնելու, որովհետև քաղաքում մեծ թափով տարբեր բաներ են զարգանում, որոնք թե քաղաքային պլանավորմանն են վերաբերում, թե քաղաքի շինարարությանը առհասարակ վերաբերում են։ Մենք մի քանի շաբաթից կհանդիպենք, էլի նույն տաղավարում, լավ հետաքրքիր թեմաներ քննարկելու։ Ես մենակ մի բան կուզեմ, որ Երևանը քաղաքից դառնա համայնք, Երևանի քաղաքապետը եւ մնացած վարչական շրջանները իրենց չհամարեն այդ պեչատով, այլ դառնան համայնքի ղեկավար։ Իսկ դրա համար շատ երկար ճանապարհ կանել, դրա համար պետք է քաղաքը լինի մի քիչ ավելի մարդամոտ, դրա համար քաղաքը պետք է լինի եւ վերջապես ունի նորմալ փաստաթուղթ, ռազմավարական մաստեր պլան։ Եվ սա ամբողջ հարցը սկսած անձրևի այդ խնդիրներից, հորդառատ անձրևների, սելավների, վերջացրած այս ծեսկրտուքները եւ հարաբերակցությունը, դրանք սա ամբողջը պետք է կառավարվեն ռազմավարական մաստեր պլանով, որը մենք այսօր չունենք ընդհանրապես, տենց պատկերացրեք նույն հիմա ոնց որ մենք աշխատում ենք առանց որևէ օրենք ունենալու Երևան քաղաքի մասին կամ տեղական ինքնակառավարման մասին կամ ընտրությունների մասին, հիմա բանավոր ինչ որ տենց մեկը դառնալ օրինակ քաղաքապետ։ Այդ տենց հիմա քաղաքը կարող է թե կոմունալ հարցերով, թե սոցիալական հարցերով, թե նաև իրավական հարցերով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ձեզ հիշեցնեմ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսում կամ դիտում եք Մայրաքաղաքի զարկերակը, տաղավարում աշխատեց Ալբերտ Ավետիսյանը, մենք զրուցում էինք երևանյան թեմաներից։ Իմ հյուրն էր Վիկտոր Մնացականյանը։ Կհանդիպենք։